Էլի շատ կարճ հայտարարեցիք, որ ինչ գիտեք, որ քաղաքացիական պայմանագրին եւս չեմ կարա Տիկին Գալյան, հայտարարեցիք, Ձեր գնահատականը։ Մի րոպե, ես հարց էի տալիս։ Ինչ գիտեք, մի հարց։ Ասում եք, որ ինչ գիտեք, որ քաղաքացիական պայմանագրին չեն գաղտնալսել։ Եթե այդպես է, ինչու որևէ հրապարակում չեղավ եւ բոլոր հրապարակումները ընդդիմությանն էին վերաբերում, որտեւ քաղաքացիներին էլ շատ հետաքրքրում է, արդյոք իրավապահ համակարգը Հիպոթետիկ հարց է։ Ես չգիտեմ, գաղտնալսել են թե Առավոտյան ոչ։ հայտարարեցիք։ Դուք չգիտեք, լսել են թե ոչ, բայց արդյունքը ցույց է տալիս, որ եթե նույնիսկ գաղտնալսել են, որևէ հանցավոր երևույթի չեն բախվել եւ հետեւաբար հանրությունը չի տեղեկացվել դրա մասին։ Ես չասեցի լսել են կամ չեն լսել, ես ասացի ինչ գիտեք, լսել են թե չէ։ Որովհետեւ վարույթ իրականացնող մարմիններն իրենց ամենօրյա աշխատանքն են կատարում, օպերատիվ մարմինները հենց դրա համար են օպերատիվ, որ լիազորված են կատարել այնպիսի գործողություններ, որոնք հանրությունը չպետք է իմանա որոշակի փուլում, այսինքն մինչև կոնկրետ գործողության արձանագրում, բայց ես Ես մի ես ասեմ, չէ, ձեր ես մեկ դիտարկումը հարցի էի տեղի ունեցող պատասխանելու, գործընթացի որովհետև ներողություն եմ խնդրում ձեզնից, հետո պատրաստ եմ պատասխանել հարցին, բայց հիմա շտապում եմ հաց ուտելու։ Ձեր առանցքային փաստարկը Հաց չեք ուտելու կարող եմ ասել։ շտապում, կներեք։ Շնորհակալություն։